2021-ին զանգվածային լրատվամիջոցներն աշխատել են ազատ եւ անկաշկանդ։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովն ամփոփել են նախորդ տարին արդյունքները ներկայացրել ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում։ Մամուլի ազատության համաշխարհային ցուցիչի համաձայն Հայաստանը 180 պետության շարքում 2018-ի համեմատ 17 կետով բարելավել է դիրքերը եւ զբաղեցրել 63-րդ տեղը։ Ըստ հիմնական զեկուցող Տիգրան Հակոբյանի, հանրային մուլտիպլեքսով հեռարձակվող ԶԼՄ-ների նկատմամբ 2021-ին հանձնաժողովը ավելի շատ վարչական վարույթներ է հարուցել, քան 2011-ից 2020 թվականներին։ Եղել է նաև հակառակ պրոցեսը։ 2020-21 թվականին հանձնաժողովի հանդեպ ավելի շատ դատական հայցերով են մեդիաները հանդես եկել, քան հանձնաժողովի ամբողջ պատմության ընթացքում 10 կամ 15 կամ 5 տարի առաջ, որևէ հեռարձակող նույնիսկ համարձակություն չեր ունենա մեր դեմ հայց բացել, ամբողջ պատմության մեջ 20 տարվա եղել ընդամենը 2 դեպք, անցյալ տարի 6 դեպք, այսինքն 18 տարվա մեջ 2, և սա նույնպես նշանակում է, որ և մենք դա համարում ենք շատ լավ ժողովրդական ցուցիչ։ Տեսալսողական մեդիայի օրենքում փոփոխություններից հետո պարզեցվել է օտարերկրյա հեռուստահաղորդումների մուտքը հայկական շուկա, ինչը նախկինում անհամեմատ դժվար էր։ Այս տեսանկյունից Հայաստանը աշխարհի ամենաբաց երկրներից է, վստահեցնում է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի ղեկավարը։ Սա մեր կարծիքով ինչ-որ չափով վտանգում է մեր տեղեկատվական և լեզվական անվտանգությունը, ինչի մասին ես բազմաթիվ ասել եմ, և 44-օրյա պատերազմը, և այսօր ռուս-ուկրաինական այս պատերազմը ցույց է տալիս, որ այստեղ մենք անելիքներ ունենք։ Հայաստանում քաղաքացիները հիմնականում սերիալներ ու գեղարվեստական ֆիլմեր են դիտում։ Հայերենով հեռարձակելու տոկոսային հարաբերակցության նկատելի աճ կա, եթե 2 տարի առաջ հեռուստահաղորդումների 57% էր մայրենիով հեռարձակվում, նախորդ տարի այդ թիվը 81% է հասել։ Առաջին անգամ բոլոր մարզերը ունեն սեփական հեռուստատեսություններ, որևէ անգամ այդպիսի բան չի եղել։ Արագածոտն, Արարատի մարզը, Վայոց ձորը, Տավուշը շատ հաճախ եղել են առանց տեղական հեռարձակողների։ Նախորդ տարի մենք նաև համոզելով, լավ պարտնյորներ գտնելով կաբելային օպերատորներին, որոնք հաջողակ են իրենց բիզնեսում, բոլոր բաներում ապահովեցինք տեղական հեռարձակումը։ Տիգրան Հակոբյանը վերահաստատեց, այսօր Հայաստանը մասնավոր մուլտիպլեքս չի կարող ունենալ։ Պատճառն այն է, որ ժամանակին հաճախականությունները հիմնականում վաճառվել են բջջային օպերատորներին։ Արագածոտնում, Արմավիրում և Տավուշում այս պահին նաև ազատ ռադիոհաճախականություն չկա։ Հովհանես Վարդանյան, Լուրեր։